Սիրելի հետևորդներ, սիրելի հայրենակիցներ, այս տարին եւս անցավ, տարին, որը իր հետ բերեց փորձություններ, մտորումներ եւ նաեւ դասեր։ Նոր տարին գալիս է հույսով, հույսով, որ կարող ենք ավելի լավը դառնալ որպես մարդիկ, որպես հասարակություն, որպես պետականություն։ Մենք բոլորս ուզում ենք խաղաղ, ուժեղ եւ արժանապատիվ Հայաստան։ Դրա համար կարեւոր է ոչ միայն հավատալը, այլև նաեւ մտածված ընտրություն անելը։ Քաղաքական ճանապարհը միայն մեկ մարդու մասին չէ, այն թիմի, գաղափարի ու համատեղ աշխատանքի մասին է։ Երբ կա ուժեղ թիմ, կա նաև ապագա։ Եկեք սովորենք ավելի ուշադիր լինել։ Ովքեր են մեր ընտրած քաղաքական ուժերը, ինչ արժեքներ ու գիտելիքներ են նրանք բերում եւ ինչ պատասխանատվությամբ են վերաբերվում մեր երկրին։ Սիրելի հայրենակիցներ, թող նոր տարին մեզ բերի խաղաղություն, ջերմություն ընտանիքներում եւ հավատ, որ միասին կարող ենք ավելի լավ Հայաստան կառուցել։ Շնորհավոր նոր տարի եւ Սուրբ Ծնունդ։